Crystal Line, Hum of Jur, Patma Kanakh Pyurits. Բարև ձեզ, պարոն Խալաթյան, շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Հեռավար այս զրույցին։ Մի քանի հարցերի հետ կապված նաև հետաքրքիր է ձեր տեսակետը լսել, թերևս սկսենք այս հարցից։ Ազգային ժողովում հարցու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց. Հայաստանի կառավարությունը դեռևս 2021 թվականի հունվարից ընդունել է Ռուսաստանի առաջարկը, բայց այդ մասին չի խոսել կորեկտությունից ելնելով։ Նա շնորհակալություն հայտնեց Ռուսաստանի նախագահին, որ թեման մեկնաբանելու հնարավորություն է իրեն ընձեռել։ Մեր այսօրվա դիրքորոշումն այն է, ինչ մեզնից պահանջում էր ընդդիմությունը, չիմանալով, որ մենք դա վաղուց որդեգրել ենք։ Փաշինյանն ասաց, թե եթե ընդդիմությունը համարում է, որ Ռուսաստանի առաջարկները պետք է մերժել, ճիշտ կլինի դրա մասին բարձրաձայն հայտարարի։ Կխնդրեմ Փաշինյանի այս հայտարարության մասով ձեր դիտարկումները ներկայացնել։ Ну, երկու մասի կբաժանեմ պատասխանս, առաջինը։ Պետք է իմ կարծիքով դա հերթական մանիպուլյացիան է եւ սուտն է Նիկոլ Փաշինյանի կողմից, որովհետեւ եթե նա ընդունել է ռուսական տարբերակը դեռ 2021 թվականին, ապա հիշենք թե իշխանական պատգամավորներից, թե իր ընտանեկան թերթի հայկական ժամանակի հրապարակումները, սուր քննադատությունը ռուսական տարբերակի, ռուսական առաջարկների, հատկապես Միջանսկի հետ կապված, որ դա անընդունելի է Հայաստանի համար, պետականության, նույնիսկ պետականության վերջը, Հայկը, Հայաստանը եւ այլն։ Հիմա ինչ ստացում է Նիկոլ Փաշինյանը ընդունելով տարբերակ, որը Միջանսկի է ենթադրում ըստ իրենց հրապարակումների կամ հայտարարությունների, որը Հայաստանի պետականությունը վտանգի տակ է դնում։ Ու այստեղ ստացվում է մի բան, կամ ռուսական առաջարկում տես բան չի եղել, իսկ ժամանակին ուզեցել են մեզ հասարակությանը խաբեն, հակառուսական տրամադրությունը ստեղծեն, կամ էլ չեմ ուզում մտածել, որ կարող են այդ ինչ վերաբերվում է ընդդիմությանը նրա կոչին, ապա մի բան պետք է հստակ հասկանալ։ Ընդդիմությունը հակառակ է, ընդդիմությունը ասում է, եթե երկու տարբերակ կա սեղանին, մեկը Արմենյանը ենթադրում, որ մենք միանգամից պետք է ընդունենք, որ Արցախը Ադրբեջանի մասն է, եւ մյուսը ռուսական, որը նույնպես չեն կարող ասենք, որ ամբողջությամբ հայամետ է, բայց գոնե այն Արցախի հետ կապված մասով դա ավելի շատ հայամետ է, քան Արմուտքի առաջարկած, ապա պետք է ընդունենք ռուսական առաջարկը, որը կրկնեմ էլի, հնարավորությունը մեզ թողում գոնե ժամանակ շահել եւ չճանաչել միանգամից Արցախը Ադրբեջանի մաս, ինչը մեզ դրդում է օրինակ Արմուտքը իր առաջարկած տարբերակով։ Դա համար ընդդիմության մոտեցումը այդ է, ընդդիմությունը ինչ պետք է ասի, մենք չուզում ենք Արցախը դառնա Ադրբեջանի մաս։ Դելի մասում դա մանիպուլյացիան է, նրա հերթական նրա բնորոշ մանիպուլյացիա է, այդ ոչն է, երբ որ նա որևէ ուզում է իր մեղքը քննադատությունը բարդել ընդդիմության վրա։ Օրինակ նույն բանը հիշեք, նույն նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության հետ է կապված։ Ասում են ընդդիմությունը թող դուրս գա, կանգնի, ասի մենք դեմ ենք այդ հայտարարությանը։ Հիմա հաց, եթե նույնիսկ ընդդիմությունը կանգնեց եւ ասեց դեմ է, չի ընդունում այդ փաստաթուղթը, որ մի տարածքը Նիկոլ Փաշինյանի կողմից զիջված, կարող ենք մենք հետ բերել։ Ինչ Կալվաճարը, թե Բերձորը, թե Ակնան եւ այլն, մենք կարող ենք հետ բերել, եթե նույնիսկ չընդունենք այդ։ Ձեր նշած շրջանների մասով վերջերս տեսակ նոյեմբերի 8-ին Ալիևի ցինիկ հայտարարությունը, Փաշինյանն այնքան է վախացել ինձանից, որ առանց մի կրակոցի այս շրջանների տարածքները հանձնեց մեզ։ Չէ, այդ Ալիևի հայտարարությունը թողնենք մի կողմ, հասկանում եք, այդ մանիպուլյացիան է մի կողմից, ինքը քննադատում է ռուսական տարբերակայությունը, կոշտ իր պատգամավորները, իր ընտանեկան թերթը հավաստի աղբյուրի վրա ելնելով, բոլորս հասկանում, չէ՞, այդ հավաստի աղբյուրը ով է։ Դրանից հետո պարզվում, որ նույնիսկ մի տարի առաջ է նա համաձայնվել ռուսական առաջարկին, դա հաց է ծակում, բալխի է քննադատում, կամ ինչ էի ուզում համոզել։ Հիմա նույնն էլ այսպես, ընդդիմության բանել, ընդդիմությունը միշտ այս պահին, ես խոսում եմ խորհրդանական ընդդիմության մասին, փորձում է ավելի հայանպաստ տարբերակներ գտնել եւ այդ տարբերակների կողմնակիցներ։ Դու ինչու՞ ես քննադատում ընդդիմությանը, որ նոր դու միացալ այն տարբերակին, որի մասին խոսում է ընդդիմությունը, որ եթե ընտրությունը այդ երկուսի մեջը պետք է ընտրել ռուսականը, որը գոնե մեզ հնարավորություն է տալիս պայքարել Արցախի համար, պահպանել Արցախը հայկական։
Այսպիսի հայտարարությունները նաև առաջիկայում սպասվող Պուտինի այցի հետ կապված է, սրա ընդառաջ է արդյոք, թե ոչ չէ կարծում, և հարկի շրջանակներում, որ վերջինս գալիս է Հայաստան, ինչ սպասել, խնդրեմ։ Իմ կարծիքով մի կողմից հայը Նիկոլ Փաշյանը փորձելու է առաջ տանել այն միտքը, որ պետք է ավելի հապկը Հայաստան իշխանությունները, որ պետք է ավելի հստակ ես դիրքորոշում արտահայտ են կապված, թե Ադրբեջանի այդ ագրեսիայի հետ կապված, բայց մյուս կողմից իմանալով Նիկոլ Փաշինյանի ոճը, չեմ կարծում, որ նա կփորձի այդպիսի կոշտ միջադեպերի գնա կամ բախման գնա Ռուսաստանի նախագահի կամ այլ երկրների ներկայացուցիչների հետ. Դամա տեսնենք, որովհետև ինչպես ցուցվեց Սոչիի այդ հանդիպումը, Նիկոլ Փաշյանը մի մոտեցում է որդեգրել, որը իմ կացքով որևէ արդյունք չի տալու հայկական կողմին, նա ասում է, դե եթե դուք մի բան առաջարկում եք, դուք էլ ամեն ինչ արեք, որ այդ տարբերակը անցնի, մենք կնստենք, կսպասենք, որ բերեն սկյուտերի վրա բերեն մեզի մատուցը, ես ուզում եմ հիշացնեմ այդ երակում հայտարարությունը Սոչիի հանդիպումից հետո, որը փաստացի Նիկոլ Փաշյանը, որ մի քանի օր դրանից առաջ օրինակ Ռուսաստանի Պետդումայի ամենահայամետ պատգամավոր մուտքը արգելում էր Հայաստան, չգիտես ինչու այս անգամ չուզեցավ Ռուսաստանի կամքին հակառակ գնալ և ստորագրեց մի հայտարարության տակ, որտեղ նույնիսկ Արցախի հիշատակումը չկա, գոնե խաղաղապանների կոնտեքստում. Դրանից ելնելով կարող ենք տեսնենք իմ կարծիքով շատ ֆորմալ այդպիսի հանդիպում կգնա, որովհետև այնտեղ շատ դարացային որոշումներ չի ընդունվելու, դեռ հարցական է, կլինեն այսպիսի հայամետ հայտարարություններ, տեսնենք, դա մարմ ասում, ինձ թվում է շատ ֆորմալ է լինելու, բոլորը պետք է լինի այդ գագաթնաժողով, որտեղ Հայաստանն է նախագահում կազմակերպությանը, և կլինի, բայց կողմերը կփորձեն այնպես անել, որպեսզի շատ կոշտ հայտարարությունը չունեն, ոչ այս կողմ, ոչ այն կողմ, ոչ Հայաստանին շատ նեղացնեն, բայց միևնույն ժամանակ ոչ էլ այսպիսի հայտարարություն, որոնք կարող են Ադրբեջանի դժգոհությունը բերել։ Շատ լավ, չգիտեմ դուք ունեք ինֆորմացիա այս մասով, թե ոչ, Telegram-յան ալիքները գրում են, որ Ռուսաստանի նախագահի պատվիրակությանը հնարավոր է նաև Հայաստան ժամանի զատու լինը, նաև օրեր առաջ խոսում էր, որ Մարգարիտա Սիմոնյանը ևս կարող է գալ, այս երկու անձինք, ինչպես գիտեք, Հայաստանում ոչ ցանկալի անձ հայտարարվել։ Ախր, հասկանում եք, պարադոքս է նրանում է, որ այդ մարդկանց ոչ ցանկալի անձ հայտարարել է ազգային ժողովը։ Հասկանում եք, դա այդպիսի գործառույթներ չունի ազգային ժողովը։ Ես օրինակ առաջ անգամ այդպիսի դեպք եմ հանդիպում, որովհետև միշտ մարդկանց այդպիսի ԱԳՆ-ն է հայտարարում, ԱԳՆ-ն մեր մոտ ասում է, ես նույնիսկ տեղյակ չեմ այդպիսի բանի մասին։ Դա մարդ օրինակ ես հենց նույն առաջօրից, երբ որ այդ միջադեպը տեղ ունեցա, ես ասում եմ, չեմ բացառում, որ ռուսական կողմի ճնշումից հետո ստացվի, որ գիտեք ինչ, դա ազգային ժողովի իր կարծիքն է հայտարարել, բայց որևէ իրավական խոչընդոտ այդ մարդկանց Հայաստան գալու չկա, հատկապես ունակ Զատուլինի հետ կապված, որը պետդումայի պատգամավոր, տեսնենք, դա ես ունակ չեմ բացառում, որ որոշ ժամանակից սպասվի, որ նրանք ոչ թե սև ցուցակում էին, այլ այս մեզ այդպես մատուցեն ինֆորմացիան հայկական Հայաստանի իշխանությունները, որ գիտեք ինչ, դա ազգային ժողովի որոշ մարդկանց կարծիքն է, բայց ոչ թե Հայաստանի պետության և այդ մարդկանց մուտքը արգելված չէ։ Ես ուզում հասկանալ, սենց փողոցային մակարդակի իրենք քաղաքականություն են վարում, որ մեկ էլ հանկարծ այդպիսի բան հայտարարեն, չնայած զարմանալ։ Ու դա այդքան էլ առաջնահերթ հարց չի էլի, որից Հայաստանի ապագան վատ իմիջ է ստեղծում Հայաստանի համար, երբ որ դու ամենահայամետ պատգամավորին Ռուսաստանի դեմ ես արտահայտվում, արգելում ես մուտքը, բայց եկեք ուրիշ հարց են նայենք, հիմա Նիկոլ Փաշյանը գնում է, հունվարի 11-ին գնում է, օրինակ հիշացնեմ, ես 21 թվականին գնում է Մոսկվա, հայտարարում է, որ ես գնում եմ, որովհետև երկու առաջնահերթություն ունեմ, մեկը մեկ գերիների հարցը, երկրորդը կոմունիկացիան է ապաշտ ժապակումը, և ստորագրում է երակոմ հայտարարության տակ, որտեղ որևէ խոսք չկա գերիների մասին, և միայն կոմունիկացիան է մասին է, կամ
Անցած տարի մայիսի այդ 12-ի այդ ադրբեջանական զորքերի ներթափանցումը Հայաստանի տարածք, օկուպացիա արդեն Հայաստանի Հանրապետության տարածքի։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որևէ բանակցություն չեն վարելու, մինչև ադրբեջանական զորքերը դուրս չգան, և մենք տեսնում ենք, որ նա դրանից հետո էլ է վարում բանակցություն և այլն։ Այս մարդ մոտ այնքան շատ է եղել այդպիսի մի բան ազետու լրիվ հայկարականի և այս իշխանությունների մոտ, որ կամ ներ քաղաքական, նույնիսկ արդեն են քաղաքականությունից դուրս գանք, էլի հիշենք դեսպանների նշանակումը, որ պետք է քաղաքական նշանակումներ չլինեն, պետք է այնպես բուհերը ոչ չքաղաքականացվեն և այլն, և այլն, և այլն, հիմա տեսեք որ մի… Հոգաբարձությունների խորհրդի, ԵՊՀ հոգաբարձությունների խորհրդի նախագահ են… Դե դեմ ասում էլի, դա մար այնքան դեպքեր կան, որ այս իշխանությունը մի բան կասեն, հետո լրիվ հակառակը կանեն և առանց որևէ բանից ամաչելու մի անգամից կասեն, դե մենք տենց էլ ուզում էինք, դա ճիշտ է և այլն, դա մար ոչ մի զարմանք չլինի, ես էլ եմ ասում, դա վարկած էին կողմից, բայց չեմ բացառում, որ այս պատմության վերջը այդպիսին է լինելու, որ վերջում պարզվելու է, որ գիտեք ինչ, մարդիկ սև ցուցակում չեն։ Շատ լավ։ Ալիևը հայտարարում է, որ պատրաստ է խոսել Ղարաբաղի հայ ժողովրդի հետ, բայց ոչ այնպիսի մարդկանց հետ, ինչպիսին է Մոսկվայից ուղարկված Ռուբեն Վարդանյանը։ Կխնդրեմ այս հայտարարությանը անդրադառնաք։ Տեսեք, մի քիչ ավելի լայն է պետք մոտկանալ, Ալիևը փորձում է անել այնպես, որպեսզի այս Արցախի հացը փակվի ընդհանրապես, նա հասկանում է, որ այս պահին հենց Ռուսաստանն է գլխավոր այդ խոչընդոտը դրան, որովհետև արմունքի մոտեցումը այլն է, նա ասում է, չնայած այնտեղ է խնդիրներ ունի Ալիևը, արմունքը ասում է, գոնե որոշակի կարգավիճակ տուր Արցախահայության Ադրբեջանի մեջ, որպեսզի ավելի հեշտ կարողանանք այս հացը լուծել, փակել, ամբողջությամբ փակել եւ Ռուսաստանին, ու դա արվում է ոչ թե նրա համար, որ արմունքը ավելի պրոադրբեջանական է կամ հակահայկական, այլ շատ պրագմատիկ պատճառներ, որովհետեւ արմունքի գլխավոր հակառակորդը տարածաշրջանում դա Ռուսաստանն ու Պակիստանն են, եւ նա գտնում է, որ եթե այդ հացը ամբողջությամբ փակվի, հենց նույնիսկ կապված Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ եւ այլն, ապա դա շատ ուժեղ կնպաստի նրան, որպեսզի Ռուսաստանին դուրս մղել տարածաշրջանից, և հակառակը Ռուսաստանը փորձելու ամեն ինչ անել, ինչքան դեռ հնարավոր է, որպեսզի այդ հացը չփակվի և նա ունենա լծակ ազդելու Հայաստանի և հատկապես Ադրբեջանի վրա։ Դա մոլ Ալիևը հասկանում է, որ Ռուբեն Վարդանյանը հանկարծակի չհայտնվեց Արցախում, հասկանում ենք, չէ՞, որ մենք եթե Ռուսաստանը դեմ լինի նրա այնտեղ լինելու, նա այնտեղ նույնիսկ ֆիզիկապես չէ լինի, որովհետև մենք հիշում ենք, արդեն մի քանի հայկական քաղաքական գործիչ մուտք արգելվել է, չեն թողել մտնել Արցախ, և դա պետք չէ եղել ռուսական կողմին, հասկանում ենք, չէ՞, որ նույնպես, նույնիսկ եթե հաշվի առնենք, որ Ռուբեն Վարդանյանը Հայաստանի քաղաքացի է կամ և որևէ հետ կապված չի Ռուսաստանի, շատ հասել հանգիստ կարող են նրա մուտքն էլ արգելապակել, Ալիևը դա շատ լավ հասկանում է և փորձում է այնպիսի շանտաժի բանով խոսալ Ռուսաստանի հետ, որ ես թույլ չեմ տա դուք ձեր ծրագրերը իրականացնեք տարածաշրջանում, օրինակ իր կացքով դրան նպաստում է նաև Ռուբեն Վարդանյանը, այդպես ու կարելի ասել հայտնի ֆիգուրի հայտնվել է Արցախում, բայց տեսնենք, որտեղ շատ բան կախված է նելու ոչ թե նրանից, այլ ինչ է ուզում Ալիևը, այլ նրանից ինչքան առաջին հերթին Ռուսաստանից և Հայաստանի դիրքորոշումներից, Հայաստանի քաղաքական էլիտայի և Արցախի, եթե մենք Հայաստան ու Արցախը ցույց տան, որ մենք համաձայն չենք այն տարբերակների, որոնք ենթադրելու են Արցախի գտնվել Ադրբեջանի կազմում և պատասխան դնելու, պայքարելու, և Ռուսաստանը նույնպես փորձելու է իր ազդեցությունը պահպանել տարածաշրջանում, ապա դա մեզ հնարավորություն տալիս անել այնպես, որ նույնիսկ չուզանալով Ալիևը ստիպած է լինելու բանակցություն վարել թե Ռուբեն Վարդանյանի և ցանկացած այլ անձի հետ, ում նպատակահարմար գտնեն Արցախում կամ Հայաստանում, որպեսզի նրանք ներկայացնեն իրենց շահերը, եթե ոչ, ապա ցավոք չէ, Ալիևը կարող է հասնել աջակցության, բայց դեռ տեսնենք, ժամանակը ցույց կտա։ Փաշինյանը օրերս նաև հայտարարեց, իր համար կարծես բացահայտում էր, որ Ադրբեջանը, Ալիևը ուզում են ցեղասպանել հայ ժողովրդին, սա ինչ է, նորություն էր իր համար, թե ոչ, որ այսքան տարիներ մարդիկ ուղղակի աղաղակում էին
ինչու են իրենք հանցավոր լռության մատնում այդ ամենը, եւ Թուրքիայի հետ, հա, ասում են հիմա Ալիևը Նիկոլ Փաշինյանի համար ցեղասպան է, բայց Թուրքիայի հետ ամեն դեպքում մասնավորապես Էրդողանի հետ ինքը այլ պլաններ ունի, խնդրեմ։ Տեսեք, հիմա մի կողմից դուք ասում եք Փաշինյանը խոսում է ծրագրերի մասին ցեղասպանության Ադրբեջանի կողմից, բայց մի քանի նա դրա մասին ասեց կառավարության նիստին, եթե ինչ-որ բան երկու օր հետո արդեն հարցազրույց տալով հանրայինին, նա կրկին խոսում էր այդ խաղաղության մասին, որ պատասխան միջով տարբեր խաղաղություն ստորագրի Ադրբեջանի հետ։ Նույնքեր, ես ձեզ հիշացնեմ մայիսին այս տարվա, երբ որ Ադրբեջանը արգելափակեց գազամատակարարումը Արցախ, այդ պայթյունը կազմակերպելով եւ այլն, նույնպես կառավարության նիստին Նիկոլ Փաշյանը խոսում է, որ Ադրբեջանը ուզում է ավարտին հասցնել հայաթափության ծրագիրը Արցախում, երկու պարբերությունն ու նա կրկին խոսում, բայց դա միևնույնը մեջ, բայց միևնույնը մեզ ոչ մի բան չի շեղելու խաղաղության ուղուց։ Հիմա ստացվում է այնպես, որ մի կողմից նա լավ հասկանում է Ադրբեջանի նպատակները, բայց մի կողմից պատրաստ է գնալ խաղաղության եւ փաստացի նպաստել այդ ծրագրերի իրականացման։ Նույն եթե այն տարբերակներով լինի, որոնք այս պահին կան սեղանին։ Նույն արևմտյան տարբերակը ճանաչել Արցախը, եւ մենք տեսնում ենք, որ իշխանությունը արդեն վաղուց է հրաժարվել Արցախի անվտանգության երաշխավոր լինել տարբեր պատճառաբանումներով։ Դա համար ես չեմ կարծում, որ նաև ես կարծում եմ, որ միշտ է լավ էլ հասկացել են դա ինչ սպառնալիքներ է ներկայացնում Հայաստանի եւ Արցախի բնակության համար, բայց ներկայ իշխանությունների կարծիքով նրանց ցանկանում են զիջելով Արցախը իբր երաշխավորել իրենց անվտանգությունը, Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, բայց պետք է հասկանալ, որ նույն Ալիևի իր հայտարարությունով ցույց է տալիս, որ նա չի սահմանափակվելու միայն Արցախով, եւ իր ծրագրերը, իր եւ Թուրքիայի ծրագրերը շատ ավելի լայն են եւ չեն սահմանափակվում միայն Արցախով։ Շատ լավ, բայց նաեւ ցտեմ ծանոթ եք թե քաղաքական պատգամավոր, օրինակ Վիգեն Խաչատրյան ասում է, դուք մեզ մեղադրում եք Արցախը հանձնելու մեջ, հանձնում ես մի բան, որը քոնն է, Արցախը, այս մարդու համար Արցախը հայինը, հայ մարդունը չէ, ինչ ունեք ասելու այսպիսի մտածելակերպով իշխանը։ Ես ոչ բան, ես բան չունեմ ասելու, որովհետև դա արդեն այնքան հասկանալ է, ամենը, ոնց ասում եմ, ամենը պետք է որոշի իր համար որ մոտեցումն է ավելի մոտիկ։ Հիմա նույն կերպ ինչ, ասենք Սյունիքն եք հանձնել, պետք է ասեն ինչ, Սյունիքը չենք հանձնել, Սյունիքը մատն ադրբեջանցի գրավել են տարածքներ հսկայական կամ Ջերմուկը։ Հաստակ, ասենք Ջերմուկը օրինակ իր քիչ կարողանում նախկինի պես լինել կուրորտային քաղաք, ասեն ինչ դե արդեն տենց է, հա, ադրբեջանցի գրավել են, մենք մեղ չունենք։ Դա մայրը եմ ասում, թե ամեն մի հայ պետք է ինքի է իր ընտրությունը կատարի, որ մոտեցումն է իրան մոտիկ, որ Արցախը եւ ոչ միայն Արցախը, հասկանում եք, այդտեղ խոսքը նույնիսկ Սյունիք, Վայոց ձոր, Եղարքունիք, Տավուշ, դրանց մասին է խոսքը, դա մեր անբաժան մասն է, մենք պատրաստ ենք մեր հայրենակիցների համար պայքարել, որտեղ գիտեք ինչ, հաճախ հնչում այն մոտեցումը, որ ուզում են բացատրել այդ Արցախի հանձնումը, որ մեր մոտ ռեսուրս չկա պայքարելու Արցախի համար։ Հիմա հաց, որ մենք այդ մեր բանակցությունը մենք չենք կարող պայքարել Արցախի համար, հաց, եթե այդ նույն մոտեցումը շարունակում ենք, իսկ ինչ, Սյունիքը պաշտպանելու համար մենք ռեսուրս ունենք այդ նույն մոտեցումով։ Մեկ եք դե Սյունիքն է, հասկանում չէ՞ եք դե ինչ, Ադրբեջան եթե ասի Սյունիքն էլ եմ ուզում պետքա տանք Սյունիքը։ Դե ուղղակի իրենք հույսը դնում են Կապանում Իրանի հյուպատոսի վրա, որ ասեց այստեղ եմ հանգիստ եղեք, ձեր անվտանգությունն ապահովված է։ Եղարքունիքում ում հյուպատոսն ենք տեղավորելու։ Եղարքունիքը Սևանն էլ են ասում, որ ադրբեջանցիք ասում են Սևանը մերն է, նույնիսկ Երևանն են ասում։ Հասկանում եք, ստեղ ինձ շատ հիշացնում է այդ Թումանյանը հայտնի հեքիաթ ունի, չէ՞, ասում է չարի վրա չէ, որ գալիս է, աղվես է, հետո ձագերին ուտում է, չէ՞, հիմա ամեն անգամ մտածում է, որ լավ, ես մեկն էլ տամ կհանգստանա, տենց չի լինելու։ Ես չեմ ասում, որ պետք է պատերազմ լինել, բայց երբ որ դու ցույց տաս, որ դու պատրաստ ես քո շահերը պաշտպանել, որ դու ունես կարմիր գծեր, դա ուրիշ ձև կանդադառնա բանակցային գործընթացի վրա, որովհետև այս պահին միջնորդներին, որոնց պետք է խաղաղություն տարածաշրջան, եւ նրանց չի հետաքում ում հաշվին կլինի այդ խաղաղությունը, նրանց մոտեցումը այսպես է, դե հայ, եթե հայերը պատրաստ են զիջումների գնալ միակողմանի, իսկ ադրբեջանցիք պատրաստ են, դե եկեք հայերի հաշվին այդ զիջումների իրենց հաշվին հացը փակենք եւ պցնենք։ Շատ լավ, եւ ամփոփելու մեր զրույցը, առաջիկայում հնարավոր է ստորագրվել խաղաղության համաձայնագիրը,
Եվ ինչն է հատկանշական, որ Փաշինյանը հայտարարում է, դե բացառված չէ, որ ստորագրելուց 10 ժամ հետո պատերազմի նորից։ Խնդրեմ, ձեր կարծիքը։ Ես չեմ կարծում, որ մոտակա ժամանակ կստորագրվի, ու դա ոչ թե այն պատճառով է, որ Հայաստանի իշխանությունները հասկացել են, որ այն տարբերակը, որը առաջարկվում է, հայանպաստ չէ, օրինակ հետաքրքիր է, մոռացա մի բան նշան, չէ, հետաքրքիր է, նույն ազգային անվտանգության այդ խոթի քարտուղարը նշում է, որ որևէ արմենյան տարբերակ չկա, Նիկոլ Փաշինյանն էլ, ասում է, որևէ արմենյան տարբերակ չկա, դա պրոսը քննարկում են Ադրբեջանի առաջարկն է, հիմա ստացվում է, որ արևմուտքի կողմից մեզ առաջարկվում են Ադրբեջանի մոտեցումները տարբերակը խաղացան, եթե նույնիսկ արևմուտքի իրանը չի առաջարկում, ասում են, մենք քննարկում ենք արևմուտքի միջնորդության ադրբեջանական խաղացան համաձայնագրի տարբերակը, հաստատի տենց է դուրս գալիս։ Մենք տեսեք, դա մայեմ կացում, ինք կացքով այսպես հիմա այս պայն պայքար է գնում Ռուսաստանի վարորդի մեջ, Ռուսաստանը հասկանալով, որ այս պայն չի կարող իր տարբերակը առաջտանել, որ Ադրբեջանը դրան չի համաձայնվի, հաշվի առնելով Ուկրաինայի ռազմաճակատ դեմ իրավիճակը, փոցելու ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանը չստորագրի արևմտյան տարբերակը, ու այս թե պայքարը, ես մի անգամ արդեն վերջին հարցազրույցներից մեկում ասել եմ, սեղանը գնալու է նրանից, ումից են Փաշինյանը ավելի շատ վախենում, Ռուսաստանից թե արևմուտքից, ու իմ կարծիքով այդ պատճառով վերջին հայտարարությունը ցույց են տալիս, որ դժվար թե միջև տարվա վերջ խաղաղության համաձայնագիրը ստորագրվի, ու էլ եմ կրկնում, ոչ թե այն պատճառով, որ իշխանությունները հասկացել են, որ դա մեր շահիդից դուրս չի գալիս, այլ այն պատճառով, որ տեսնում են, որ Ռուսաստանը պատրաստ է շատ կոշտ քայլերի գնալ, եւ ոչ միայն Ռուսաստանը, նույն Պակիստանը եւ այլն։ Այսինքն մոտորերս չսպասենք, բայց եւ ինչքանով է հավանական, որ չգիտեմ, այդ ամեն ինչը անդառնալի հետևանքների չի բերի։ Ստեցյա շատերն ասում են, ինքը այսպես ասենք, հա, իր ներողություն էս բառի համար, ուղղակի այսպեսի որակում են տալիս, իր շուստրությամբ փորձում է գցել միջազգային խաղացողներին, եւ այս ամենի պատասխանը տալու են մեր հայրենիքներն ու հայ մարդը։ Տեսեք, հենց այդ խնդիրը նրանում է, որ հասկանում եք, չէ՞, որ արևմուտքն է այս պայն արդեն դժգոհ լինելու նույն Նիկոլ Փաշյանի գործողությունից, իրեն խափված է զգալու, որովհետեւ մենք տեսնում ենք, ինչպիսի այս ոգևորություն կա արևմուտքի մոտ, հասկանում եք, թե պետք է սովորենք նույնիսկ մեր թշնամիներից, Ալիևը հստակ իր գիծը տանում է, իրենից ոչ մեկ չեն նեղա, մոտ մա տեստակ ասում է, ասում է, ես ուզում եմ Արցախը իմ կազմում մեջ լինի, որևէ այլ տարբերակի համաձայն չեմ, ու փաստացի այսպիսի մտցավազք է կազմակերպել Ռուսաստանի եւ Արարատի միջով, ով առաջինը կբերի Հայաստանի կողմից Արցախի ճանաչումը Ադրբեջանի կազմում, հասկանում եք, չէ՞, հիմա նամալ, եթե նեղանալ չկա, կարող ես հստակ ձեզ ասում եմ, դուք չուզեք, դուք չկարողացաք այն մյուս կողմը կարողացել, ես մենք ավելի շատ այն մյուս կողմի տարբերակին եմ, բայց ուժ բան, եթե դու մի բան խոսք ես տալիս եւ փորձում ես հետո խափել, հիմա նայեք, ելեմ ասում, նույն ռուսական տարբերակը, հիմա Հայաստանի շահույթում մենք ընդունեցինք ռուսական տարբերակը, բայց տեսնում եք ռուսերը ոչ մի բան չկացան, բայց ստացվում է սենց, եթե դու գնում ես այնտեղ, որևէ բան չես անում, ստորագրում ես մի փաստաթղթի տակ, որը հայանպաստ չէ, նու ընդհանուր առմամբ, բայց դե ոչ կետեկային, օրինակ նույն ուժի չգործադրումը եւ այլն, չնայած այս վերջնականից հետո արդեն որիով դեպքեր են ունենում, թե զոհեր, թե վիրավորներ են արդեն Ադրբեջանի պատճառով, Կրակոսների պատճառով, բայց եթե դու որևէ ջանք չես գործադրում, որևէ միջնորդ չի կարողանալու եւ պարտավոր չէ ավելի հայամտնել, քան Հայաստանի իշխանությունները, դա իսկ դա ցույց է տալ, գիտեք ինչ, իմ կարծիքով դա արվել է մի պատճառով, որպեսզի հայասարակությանը ցույց տան, դե տեսեք ռուսերին համաձայնվեցիք չկարողացան, դա մստիպված գնում են կարմության տարբերակին, բայց կրկին ասում եմ, այս իշխանությունները եթե վստահ լինեն, որ լուրջ հետևանքներ չունենալու այդ կոնֆլիկտը Ռուսաստանի հետ, փոցը գցել Ռուսաստանին, կստորագրեն արմենյան տարբերակը, այս պայն իմ կարծիքով հիմա որոշել են, որ չէ, դա վտանգներ է սպառնում հենց իրենց իշխանության համար, եթե միայն այլ եմ ասում, եթե հացը լինեն միայն Արցախի զիջել, արդեն վաղուց զիջել է։ Շնորհակալություն Պարապալացյան, որ չմերժեցիք զրույցի իմ առաջարկը։ Ստեց։